Park Աստծուն, եկեք մեր սրտերը բացենք Աստծո խոսքի համար, եկեք բացենք նաև մեր Աստվածաշնչերը, ովքեր որ ունեն, Գործ Քառաքելոց 17 գլուխ եւ 30 խոսքը. Գործ Քառաքելոց 17-ի 30-ը բացենք. Բայց Աստված տգիտության ժամանակները անտես անելով հիմա մարդկանց պատվիրում է ամենին ամենտեղ ապաշխարել։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Այսօր, սիրելիներ, պետք է խոսանք ապաշխարության մասին, իմ պատգամիս թեմանա, ապաշխարություն, ապաշխարության կարևորությունը եւ ինչ օրդություններ ա բերում ապաշխարությունը մարդու կյանքի մեջ։ Մենք կարդացին Գործ Քառաքելոցում, ասում ա, որ Աստված տգիտության ժամանակները անտես արեց եւ հիմա մարդկանց պատվիրում է ամենին ամենտեղ ապաշխարել։ Աստծո պատվերն ա, սիրելիներ, ամեն մարդկանց, բոլոր մարդկանց այս ժամանակների մեջ ամենին ամենտեղ ապաշխարել։ Եվ մենք գիտենք, որ Հովանես Մկրտիչը, երբ որ եկավ, որի մասին Հիսուսն ասեց, որ ամենամեծ մարգարեն է, բոլոր 5 կտակարանի բոլոր մարգարեներից ամենամեծը Հովանես Մկրտիչն էր, որովհետև նա կարծես պատրաստեց Տիրոջ ճանապարհը, բոլոր մնացած մարգարեները մարգարեանում էին, բայց Հովանեսը եղավ այն մարգարեն, ով պատրաստեց Տիրոջ ճանապարհը։ Եվ մենք գիտենք, որ հենց Հովանես Մկրտիչը սկսեց իր ծառայությունը հենց այս ուղերձով։ Ամեն, հիշում եք, հայտնի այս խոսքերը, որ Հովանես Մկրտիչն ասում էր, ապաշխարեցեք, որովհետև երկնքի արքայությունը մոտեցել է։ Ամեն։ Եվ Հիսուսն ինքը, երբ որ եկավ, Հիսուսը նույնպես, սիրելիներ, իր քարոշչությունը, իր ծառայությունը սկսեց հենց նույն խոսքերով, ապաշխարեք, որովհետև երկնքի արքայությունը մոտեցել է։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ ապաշխարությունը Աստվածաշնչի, ես կասեի, գլխավոր ուղերձներից մեկն ա, եթե ոչ գլխավորը, որովհետև դրանից սկսվում ամեն բան, եւ դա մեծ փոփոխություններ ա բերում մարդու կյանքում, մենք կտեսնենք։ Աստվածաշնչի ամենակարևոր, ամենագլխավոր ուղերձներից մեկն ասա, սիրելիներ, եթե մենք ուշադրություն դարձնենք եւ հին ուխտում Աստված հաճախակի պատվիրում էր Իսրայել ժողովրդին ապաշխարել, դարձի գալ, մենք հաճախակի բոլոր մարգարեների բերանով Աստծո կոչը սա էր իր ժողովրդին, դարձի եկեք, ինձ դարձիր, ով Իսրայել, անընդհատ Աստված կարծես կրկնում էր այս բաները, եւ մենք նոր ասցի, որ Հովանես Մկրտիչը եկավ նույնպես այս ուղերձով, Հիսուսն ինքը այս ուղերձով նաև եկավ մեզ ամեն մեկիս մարդկությանը ապաշխարել, որովհետև երկնքի արքայությունը մոտեցել է։ Եվ սիրելիներ, ապաշխարությունը մենք գիտենք, որ դա առաջին քայլն ա կարծես կապ հաստատելու Աստծո հետ։ Ամեն, դա առաջին քայլն ա, երբ որ մենք, երբ որ մարդը մոտենում Աստծուն, երբ որ մարդը կարծես կապ եւ հաղորդություն ա ուզում հաստատի Աստծո հետ, ապաշխարությունը այն բանալին ա, որը մեզ թույլ ա տալիս, հնարավորություն ա տալիս հաղորդակցվելու Աստծո հետ եւ Աստծուց նաեւ ընդունելու այն Տիրոջ մեծագույն գործը, որ նա արեց մեզ համար Քրիստոսով, ընդունելու Աստծո շնորհքը, ընդունելու Աստծո ողորմությունը, ընդունելու Աստծո բոլոր պարգևները, որ նա ունի մեզ համար, ընդունելու Աստծո ժառանգությունը մեզ համար։ Մենք կհիշեք Գործ Քառաքելոցում, երբ որ
Սուրբ հոգու գալուստից հետո, երբ որ Պետրոսը վեր կացավ եւ սկսեց քարոզել մարդկանց, եւ այնտեղ 3000 հոգի հավաքված եւ լսում էին Պետրոսին, եւ որ նա քարոզեց, ասում են նրանք իրենց սրտում զղջացին, եւ Պետրոսին ասցին, բա հիմա ինչ պետք է մենք անենք, եւ Պետրոսը սա ասեց նրանց, այս նույն ուղերձը ասեց, ապաշխարեք, զղջացեք ձեր մեղքերի համար, մկրտվեք ջրով եւ Սուրբ հոգու պարգևը կստանաք։ Այսինքն մենք տեսնում ենք, որ ապաշխարությունը երկինքն է բացում, երբ է Սուրբ հոգին կարողանում գալ մարդու կյանքի վրա, երբ է Աստծո պարգևը գալիս մեր կյանքերի մեջ, երբ որ երկինքը բացվում ամեն, մենք այդ ժամանակ ենք տեսնում Աստծո շնորհքը, Աստծո ողորմությունը, Աստծո պարգևը, Աստծո ժառանգությունը։ Եվ այստեղ նույնպես դրա համար Պետրոսն ասեց, ապաշխարեք եւ Սուրբ հոգու պարգևը կստանաք։ Մենք տեսնում ենք, որքան սիրելիներ կարևոր է ապաշխարությունը մարդու կյանքի մեջ։ Եվ այստեղ շատերս իհարկե մենք վերապրել ենք ապաշխարություն այն ժամանակ, այն օրը կամ այն ընթացքի մեջ, երբ որ մենք սկսանք մոտենալ Տիրոջը, սկսեցինք ճանաչել Տիրոջը, ամեն, մենք վերապրել ենք, ինչ որ մեկի մոտ դա եղել է, ինչ որ մի պահ, ինչ որ մեկի մոտ եղել է, ինչ որ ընթացք, ինչ որ մեկի մոտ եղել է, դա ինչ որ իրադարձություն, վերջը, ամեն մեկիս մոտ յուրօրինակ ձևով մենք վերապրել ենք ապաշխարությունը։ Եվ մենք կարող ենք բացատրել, կարող ենք ասել, թե դա ինչ է, թե դա ոնց տեղի ունեցավ։ Եվ իհարկե, որ ապաշխարության ժամանակ հաճախակի նաև դա կապ է ունենում մեր զգացմունքների հետ, մարդիկ արտասվում են եւ այլ, բայց ես կասեմ սիրելիներ, որ ապաշխարությունը շատ ավելի խորը մի բան է, քան զգացմունքները եւ արցունքները։ Ամեն։ Ապաշխարությունը դա որոշում կայացնել է։ Ապաշխարությունը դա մտքի փոփոխություն է։ Ապաշխարությունը հստակ որոշում կայացնել է թողնելու այն, ինչ որ Աստծուն հաճելի չի։ Ամեն։ Այսինքն դա ավելի խորը մի բան է, քան զգացմունքներն ու արցունքները։ Իհարկե, որ արցունքները, զգացմունքները կարող են նաև լինել ապաշխարության եւ հաճախակի լինում են, բայց դա ավելի խորն է, մենք պետք է հասկանանք, որ ապաշխարությունը ավելի խորն է, ամեն, որտեղ մարդ կարա Աստծո ներկայության մեջ արտասպի էլ, լացի էլ, բայց չապաշխարի, այսինքն արցունքները ապաշխարության չափանից չի, ապաշխարությունը ներքին որոշում է, հստակ որոշում թողնելու, փոխվելու, հետ դառնալու։ Եվ տեսեք, շատերս ասցի, որ ապաշխարել ենք եւ սա օրհնյալ է, բայց նաեւ սիրելիներ, մենք պետք է հասկանանք, որտեւ երբեմն, երբ որ ասում ենք ապաշխարությունից ենք խոսելու, կարող ենք մտածել, որ դա ավետարանչական խոսք պետք է լինի, նորահավատների համար պետք է լինի, բայց ոչ սիրելիներ, մենք ամեն մեկս կարիք ունենք ապաշխարության, ամեն։ Ապաշխարությունը դա այն ընթացքն է, այն պահն է, որ մենք վերապրում ենք, երբ որ ճանաչում ենք Աստծուն, գալիս ենք Աստծուն, բայց ապաշխարությունը նաև պրոցես է մեր ամբողջ հոգևոր կյանքի ընթացքում։ Մենք ամեն ժամանակ մեր կյանքի ընթացքում պետք է ունենանք ապաշխարող սիրտ, ապաշխարությունը դա սրտի դիրք է, որովհետև մենք գտնվում ենք հոգևոր կյանքում մի պրոցեսի մեջ, որ մենք գնում ենք, որ մենք սրբացման պրոցեսի մեջ ենք, ամեն։ Աստծո խոսքը ասում է, որ Քրիստոսը սրբացնում է եկեղեցին, որ ամբիծ ու անարատ կանգնեցնի Հայր Աստծո առաջ։ Քրիստոս պատրաստում է եւ սրբում է եկեղեցին, սրբում է հարս եկեղեցին, որպեսզի ամբիծ եւ անարատ կանգնեցնի, եւ այդ հարս եկեղեցու մեջ այն բոլորն են, ովքեր որ ունեն Քրիստոսին, ովքեր որ ընդունել են Քրիստոսին։ Ամեն։ Ուրեմն մենք տեսնում ենք, քանի որ մենք այդ սրբացման ընթացքի մեջ ենք,
Քանի որ մենք կանչված ենք աճելու Աստծո մեջ, հասունանալու Աստծո մեջ, մենք process-ի մեջ ենք, ամեն, հավատքից հավատ, զորությունից զորություն։ Եվ այդ ամբողջ ընթացքի մեջ, սիրելիներ, մենք պետք է ունենանք ապաշխարող սիրտ։ Ամեն։ Ապաշխարությունը դա սրտի դիրքը, դա ապրելակերպը, որովհետև մենք չենք միանգամից դառնում կատարյալ, երբ որ հանդիպում ենք Աստծուն։ Ամեն։ Մենք միանգամից անթերի չենք դառնում, երբ որ հանդիպում ենք Աստծուն։ Մենք շարունակում ենք ունենալ թերություններ, իհարկե, կան կոնկրետ բաներ, որ մենք թողնում ենք, երբ որ գալիս ենք Աստծուն, դա մեռած գործերից ապաշխարությունն է եւ Աստվածաշնչյան դպրոցում լինելու է այս թեման։ Մեռած գործերից ապաշխարություն։ Կան մեռած գործեր, որոնք որ մենք անում էինք մինչև Քրիստոսին ճանաչելը, բայց Քրիստոսին ճանաչելուց ապաշխարելուց հետո դրանք թողնում ենք, բայց դա չի նշանակում, որ մենք անթերի ենք լինում։ Եվ քանի որ մենք շարունակում ենք ունենալ թերություններ, շարունակում ենք լինել պայքարի մեջ, պատերազմի մեջ հոգևոր, դրա համար, սիրելիներ, մեզ պետք է այս ապաշխարության դիրքի մեջ մնալ ամեն ժամանակ։ Ամեն։ Այսինքն մենք պետք է գիտակցենք, որ սա մի բան չի, որ ես մեկ անգամ ապաշխարել եմ, էլ ինձ պետք չի ապաշխարությունը։ Դա process-ա, որ մենք միշտ պետք է լինենք այդ process-ի մեջ։ Եկեք մի տեղ կարդանք հայտնության գրքից։ Հայտնության 3-րդ գլխից։ Տասնյոթ խոսքից կարող ենք կարդալ. Սա Հիսուսի խոսքերն է Լավոդիկեայի եկեղեցուն, այն 7 եկեղեցիներից մեկին, որոնց որ Հիսուսը հայտնության գրքի մեջ ուղերձներ ահղում, և տեսեք 17 խոսքից այսպես ասում. Որովհետև ասում ես, թե ես հարուստ եմ և մեծացա և ոչ բանի կարոտ չեմ, բայց չգիտես, թե դու թշվառ և ողորմելի և աղքատ և կույր և մերկ ես։ Ես խրատ եմ տալիս քեզ ինձանից կրակում փորձված ոսկի առ, որ հարստանաս, և սպիտակ հանդերձներ, որ հագնես, որ քո մերկության ամոթը չերևա, և դեղ դիր աչքերիդ, որ տեսնես։ Ես, որոնց որ սիրում եմ, հանդիմանում եմ և խրատում եմ, ուրեմն ջանք արա և ապաշխարի։ Սա հենց ուղիղ Հիսուսի ուղերձն է Լավոդիկեայի եկեղեցուն և ամեն մեկիս համար, ամեն, ոչ թե միայն Լավոդիկեայի եկեղեցու, սա ուղերձ է Քրիստոսից, Տիրոջից, ամեն մեկիս համար, սիրելիներ։ Այստեղ տեսնում ենք մի հետաքրքիր բան, որ Հիսուսը կոչ է անում այս եկեղեցուն ապաշխարել և ասում է ջանք արա և ապաշխարի։ Բայց դրանից առաջ ասում է, որ դու գիտես, թե, տեսեք ինչ է ասում, ասում է, որովհետև դու ասում ես, թե հարուստ եմ, մեծացա, ոչ մի բանի կարոտ չեմ, բայց դու չգիտես, որ դու կույր ես, թշվառ ես, մերկ ես, ողորմելի ես և այլ և այլ։ Այսինքն տեսնում ենք, սիրելիներ, որ այս եկեղեցին կարիք ուներ ապաշխարության, այս եկեղեցին կարիք ուներ ապաշխարելու։ Եվ կարծես չապաշխարող մի հատ դիրքի մեջ էր հայտնվել։ Եվ որն է սրա վտանգը, եւ որ սիրելիներ մենք թույլ ենք տալիս մեր սրտին, մեր սիրտը չապաշխարող լինի, ես չգիտեմ ես բառը կա թե չէ, բայց ես ասում եմ եւ միտքը պարզամես, չապաշխարող սիրտը, սիրելիներ, մարդուն տանում է հոգևոր խապվածության և կուրության։ Տեսեք, այս եկեղեցուն Հիսուս ասում է, դու գիտես, թե հարուստ ես, դու գիտես, թե մեծացար, դու գիտես, թե այս ես, այն ես, ոչ մի բանի կարոտ չես, բայց ես քեզ ասում եմ, որ դու կույր ես, որ դու մերկ ես, որ դու ողորմելի ես, և դու կարիք ունես ապաշխարելու, և ասում է, դեղ առ և դիրք ու աչքերին, որպեսզի քո կուրությունը բացվի։ Այսինքն մենք տեսնում ենք, որ չապաշխարող սիրտը մարդուն տանում է խապված մի հատ վիճակի մեջ, չապաշխարող սիրտը մարդուն տանում է հոգևոր կուրության, սիրելիներ,
որը որ Աստված չի ուզում մեր կյանքերի մեջ։ Գիտես, որ շատ օրտնությունները, չափաշխարությունը, շատ օրտնությունները փակում մեր կյանքերի մեջ։ Շատ օրտնության դռներ ապակում մեր կյանքերի մեջ։ Երբեմն սիրելներ, մենք ուզում ենք ունենալ ճեղքում, ուզում ենք հաղթանակներ ունենալ, ուզում ենք օրտություններ ունենալ, սակայն չենք ուզում փոխել մեր ճանապարհները։ Եվ գիտեք, մենք պետք է սիրելներ ուշադիր լինենք Աստծո ձայնին, որովհետև կան բաներ մեր կյանքերի մեջ, որ ուղիղ կապված են մեր ապաշխարության հետ։ Կան բաներ, կան դռներ, որոնք փակվում են մեր չափաշխարության պատճառով, կան օրտություններ, որոնցից մենք զրկվում ենք մեր չափաշխարության, կան հաղթանակներ, որոնք մենք չենք ունենում մեր չափաշխարության պատճառով։ Եվ Աստված կոչ անում սա հզոր մի հատ բանալի է, սիրելիներ, ամեն մեկիս համար։ Ապաշխարությունը երկինքն է բացում, ապաշխարությունը ճեղքում է բերում, ապաշխարությունը հաղթանակ է բերում, ապաշխարությունը օրհնություններ է բերում մեր կյանքում։ Երկինքն է բացում մեր կյանքի մեջ։ Եվ հաճախակի մենք ուզում ենք այս բոլոր լավ բաները, մենք ուզում ենք հաջողակ լինել, մենք ուզում ենք հավատքի մեջ աճել, մենք ուզում ենք ֆիզիկապես, նյութապես ամեն կողմանից հաջողված լինել, ապահովված լինել, լավ լինել։ Բայց կան բաներ, որ Սուրբ Հոգին խոսում է մեզ, կան բաներ, որ Սուրբ Հոգին խոսում է մեր սրտերին, և ինչպես Հիսուսը խոսում էր Լավոդիկեայի եկեղեցուն, և այս խոսքը մեզ է վերաբերվում, նույնպես Սուրբ Հոգին շարունակում է խոսել մեզ հետ, շարունակում է մեզ հանդիմանել, շարունակում է մեզ ցույց տալ, շարունակում է մեզ խրատել ու հորդորել ամեն ինչ որ բաներից ապաշխարել, ինչ որ բաները թողնել, ինչ որ բաների հանդեպ մեր մտածելակերպը փոխել։ Եվ այստեղ մեր բաժինը սա է, որպեսզի մենք ականջ տանք, որպեսզի մենք խոնարհվենք, որպեսզի մենք ապաշխարենք։ Ամեն։ Գիտեք, տեսեք, անառակ որդու առակը եթե վերցնենք, սիրելիներ, երբ որ նրա հոր այդ որդին գնաց, փոքր որդին երբ որ գնաց և վատնեց իր ստացվածքը և ընկավ շատ ծայրահեղ վիճակի մեջ, աղքատության մեջ ընկավ, ողորմելի վիճակի մեջ ընկավ, և անգամ հայտնվեց մի տեղ, որտեղ որ խոզերի կերակուր էր ուտում, անգամ չէին էլ տալի այդ խոզերի կերակուրը նրան, և նա սովամահ էր ելնում, և սա հոգևոր խորհուրդ ունի, երբ որ հոգևոր աղքատությունն է գալիս, հոգևոր չորությունը, չքավորությունն է գալիս մեր կյանքերի մեջ։ Եվ նա միտք արեց իր մտքում, ասեց, վեր կենամ, գնամ իմ հորտուն, և եթե անգամ որպես որդի էլ չընդունի, գոնե որպես ծառակ ընդունի, և իմ տան, իմ հոր տան ծառաները գոնե կերակուր ունեն, իսկ ես այստեղ կերակուր էլ անգամ չունեմ։ Եվ հետաքրքիր, ի՞նչ է կարծում, արդյոք հայրը հոր սիրտ արդյոք չէր ցավում այդ ամբողջ ընթացքի մեջ, երբ որ որդին հեռու էր նրանից։ Արդյոք հայրը, սիրելիներ, չէր կարող ծառաներ ուղարկել որդուն հետ վերադարձնելու։ Բայց մենք տեսնում ենք, որ այդ ամենի հետ մեկտեղ հայրը սպասում էր որդու վերադարձին, և հետաքրքիր է, որ երբ որ որդին որոշում կայացրեց վերադառնալու հորտուն, և ասում է, երբ որ նա եկավ, հայրը ինչ արեց, մենք տեսնում ենք, որ հայրը նրան ընդունեց, հայրը դրսևորեց իր սերը, դրսևորեց իր շնորհքը, դրսևորեց իր ողորմությունը, պատմուճանը հագցրեց, մատանին դրեց մատին, կոշիկները հագցրեց, որդին սպասում էր, որ որպես ծառա պիտի ընդունի, բայց հայրը նորից որպես որդի ընդունեց։ Բայց տեսնում ենք այստեղ կարևոր բանը, որի վրա որ մենք պետք է, ես ուզում եմ շեշտը դնենք, սիրելիներ, սա էր, որ որքան էլ որ հոր սիրտը ցավում էր, որ որդին հայտնվել է խոզերի մեջ, խոզերի կերակուր անգամ չունի, հայրը սպասում էր, որ որդին վերադառնա իրեն։ Հայրը սպասում էր որդու որոշմանը և ապաշխարությանը։ Ամեն։ Տեսեք, սա շատ կարևոր բան, այսինքն, և երբ որ որդին որոշում կայացրեց, հայրը նորից արձակեց իր օրհնությունները որդու կյանքի մեջ, նորից տվեց որդիական իշխանությունը մատանին, արդարության հանդերձները, պատմուճանը,
խաղաղության կոշիկները եւ այլ։ Այսինքն մենք տեսնում ենք սիրելիներ, որ հայրը նորից նույն դիրքի մեջ ընդունեց որդուն, բայց սպասում էր որդու որոշմանը, ապաշխարությանը, դարձի գալուն։ Եվ սա կարևոր մի բան է, սիրելիներ, մենք տեսնում ենք, որ ապաշխարությունը օրդություններ է փակում, չափաշխարությունը, իսկ ապաշխարությունը երկինքը նորից բաց է անում մեզ համար։ Հոր օրդություններն է նորից գալիս, հոր ժառանգությունն է գալիս մեր կյանքի վրա։ Ամեն արդարության հանդերսն է նորից գալիս մեր կյանքի վրա։ Մենք տեսնում ենք, որքան կարևոր է ապաշխարությունը մարդու կյանքի մեջ։ Իսրայելի ժողովուրդը, երբ որ դուրս էր եկել Եգիպտոսից, սիրելիներ, նրանք ուզում էին, նրանք ստացել էին այդ օրդնության երկրի խոստումը, նրանք ուզում էին, նրանք ուղևորված էին արդեն, այդ ճանապարհի վրա էին, գնում էին այդ օրդնության երկիրը, գնում էին այդ լավ ժառանգությունը վերցնելու, բայց հետաքրքիր է, որ նրանք չկարողացան մտնել այնտեղ, որովհետև չափաշխարեցին, որովհետև մնացին հին մտածելակերպի մեջ, մնացին եգիպտական մտածելակերպի մեջ, և դա նրանց թույլ չտվեց, դա նրանց արգելք եղավ, և նրանք այդ խոստման երկիրը, այդ օրդնությունը չժառանգեցին։ Մենք տեսնում ենք այստեղ նորից, սիրելիներ, այս սկզբունքը, որ ապաշխարությունը ճեղքում է բերում մեր կյանքի մեջ, իսկ չափաշխարությունը դռներ է փակում, թեև Աստված նրանց խոստացել էր, բայց խոստումը կարծես չիրականացավ նրանց կյանքերի մեջ, որովհետև չափաշխարեցին, չփոխվեցին։ Ապաշխարությունը նաև մտքի նորոգություն է, մտքի փոփոխություն է, ես ասացի, ամեն։ Մենք հին ուխտում նույնպես կարդում ենք տեղեր, որտեղ որ Աստված ասում է, տեսեք, ասում է, եթե ինչ-որ մի մարդու վրա, ես իմ բարերով եմ ասում այդ տեղը, ասում է, եթե ինչ-որ մի մարդու վրա ես ոնց որ բարկանամ և ասեմ, որ այս մարդը պիտի մեռնի և որոշեմ, որ արդեն նրան պետք է նրան վերջը, իմ պատիժս, իմ անեծքը, իմ բարկությունը գա այս մարդու վրա, բայց ասում է, եթե նա զղջա և ապաշխարի, նորից պիտի ապրի, այսինքն ես իմ խոսքը պիտի փոխեմ։ Բայց ասում է, այն մարդն էլ հանկարծ, որին որ ես ասեմ, որ դու պիտի ապրես, որ դու պիտի օրդնված լինես, որ դու պիտի հաջողված լինես, և նա ասում է, ոնց որ արխայնանա և գնա և անօրինություն գործի, ես նրա վրա էլ ասում է, իմ խոսքը կփոխեմ և նա իմ բարկությունը կճաշակի։ Այսինքն մենք տեսնում ենք, սիրելիներ, ապաշխարությունը Աստծո որոշումները անգամ կարող է փոխել։ Ապաշխարությունը ճեղքում է բերում մարդու կյանքում։ Սա հզոր մի բան է, որ Աստծո առաջ գնահատելի է, սա մի բան է, որ Աստծո սիրտը շարժվում է սրանից։ Ամեն։ Գիտես, երբեմն մենք ուզում ենք այդ օրդնությունները, ինչպես Իսրայելի ժողովուրդը, նրանք ուզում էին Քանանի երկիրը մտնեին, նրանք ուզում էին Աստծո խոստումները ժառանգեին, նրանք ուզում էին այդ օրդնությունները վայելեին, բայց չէին ուզում փոխվեին, սիրելիներ։ Միգուցե որոշ բաներ անում էին Աստծո համար, բայց շատ շուտ սկսում էին տրտընջալ նաև Աստծո դեմ։ Եվ երբեմն մեր կյանքերում էլ լինում է այսպիսի բաներ, որ մենք ուզում ենք Աստծո ինչ-որ խոստումներ իրականանան մեր կյանքի մեջ, ուզում ենք ինչ-որ օրդություններ տեսնենք, ուզում ենք ինչ-որ ոլորտների մեջ հաջողությունը տեսնել տիրոջ, տիրոջ ձեռքը տեսնել, տիրոջ զորությունը տեսնել, տիրոջ շնորհքը և ողորմությունը տեսնել մեր կյանքերի մեջ, բայց հաճախակի կան բաներ, որոնք մենք չենք ուզում փոխել մեր կյանքերում, կամ երբեմն, գիտես, փորձում ենք Աստծուն կաշառել, կարծես մենք որոշ գործեր ենք անում, եւ ասում ենք, տես Տեր, ես ինչ բան անում եմ ես քո համար, դե թող քո օրդնությունը գա, դե թող հաջողվեն իմ ճանապարհները,
թող ես հաղթանակներ ունենամ, տես գալիս եմ եկեղեցի, տես անգամ զոհաբերություն եմ տալիս, տես անգամ ինչ-որ մի հատ կարիքավորի եմ օգնում, սիրելիս լավ այդ ամեն բաները, որ մենք անում ենք, բայց եթե Աստված մեր կյանքերի մեջ մատը դնում է ինչ-որ մի տեղ, եւ մեզ ասում է դու այսինչ հարցում պիտի փոխվես, այսինչ բանը պիտի թողնես, կամ այսինչ բանում քո մտածելակերպը պիտի թողնես, երբ որ Աստված մատը դնում է մեր կյանքում ինչ-որ բաների, մենք չեն կարող Աստծուն կաշառել ուրիշ բաներ անելով, որպիսի մեր ուզածին հասնենք կամ Աստծո խոստումներին հասնենք, ամեն, նախ եւ առաջ մենք պետք է հնազանդություն ցույց տանք եւ ապաշխարություն այն բանի վրա, որտեղ որ Աստված մատը կդնի։ Հալելույա։ Երբ որ Աստված ցույց է տալիս որոշ բաներ մեր կյանքերի մեջ, որոնք որ սխալ են, որոնցից որ պետք է ապաշխարենք, սիրելիներ, մենք պետք է թողնենք այդ բաները, ամեն։ Եթե ուզում ենք Աստծո ներկայությունը, եթե ուզում ենք ճեղքում, եթե ուզում ենք հաղթանակ, եթե ուզում ենք Տիրոջ բարի ձեռքը տեսնել, կան բաներ, որոնցից որ երբ որ Աստված ցույց է տալիս, ամեն, երբ որ Աստված խոսում է, երբ որ դու հասկանում ես, ես չեմ ասում, որ անիմաստ տեղը խշմտանքի մեջ ընկնես, եթե բան չկա ապաշխարելու, պետք չի ապաշխարի, բայց վստահ եմ, որ բոլորիս կյանքերում էլ կան բաներ, որոնցից պետք է ապաշխարենք, ամեն, չկա այնպիսի մարդ, որ ասի ես ոչ մի բան չունեմ ապաշխարելու։ Չենք կարող, սիրելիներ, անարգել Աստծո ձայնը, ընդեղ որտեղ որ Աստված մատը դնում է, Աբրահամին Աստված ասեց զոհիր ինձ համար Իսահակին, եւ որքան էլ որ թանկ էր դա Աբրահամի համար, նա գնաց զոհաբերելու Իսահակին, եւ երբ որ Աստված ասում է որ պետք է ապաշխարես այսինչ բանի մեջ, որքան էլ որ դա թանկ է իմու քո սրտին, որքան էլ որ դա կարևոր է մեզ համար, որքան էլ որ դա, չգիտեմ, բայց մենք պետք է ապաշխարենք, ամեն։ Երբ որ Հեսուն Մովսեսից հետո սկսեց առաջնորդել Իսրայելի ժողովրդին եւ գնացին պատերազմի, Աստված պատվիրեց, որ այդ ժողովրդին կոտորեք եւ այդտեղից ոչինչ ձեզ չվերցնեք նրանց ստացվածքից։ Եվ Ակաբ, եթե չեմ սխալվում, Ակաբ էր անունը, վերջը, ինչ-որ մեկը, Իսրայելի ժողովրդից, գաղտնի ձևով վերցրեց ոսկե մի լեզու և ընդեղ ոսկի արծաթ վերցրեց և բերեց իր տունը, բերեց իր վրանը։ Եվ հաջորդ անգամ, երբ որ գնացին պատերազմի, եւ խայտարակ պարտություն կրեցին։ Եվ երբ որ Հեսուն եկավ եւ երեսի վրա անկավ Աստծո առաջ եւ աղաղակում էր Տիրոջը, ինչի համար Տեր, չէ՞ որ դու մեզ բերեցիր այս խոստացյալ երկիրը եւ դու ասացիր, որ դու մեզ հաղթանակներ ես տալու այս բոլոր ժողովրդերի վրա, եւ ինչի համար մենք այսօր պարտություն կրեցինք։ Եվ Աստված ասեց՝ վեր կաց եւ հերիքը աղաղակես, որովհետեւ կա խնդիր։ Եվ ասեց, գնա եւ կանգնեցրու Իսրայելի այդ իշխաններին, եւ ես կհայտնեմ քեզ, թե ում մոտ է այդ ոսկե լեզուն։ Եվ երբ որ կանգնեցրեց, Աստված ցույց տվեց այդ ընտանիքը, այդ մարդուն, ով որ վերցրել էր, եւ նրանց քարկոծեցին։ Այստեղ, սիրելիներ, տեսեք, այս նույն միտքը կա, մենք չենք կարող ոսկե լեզուները պահել մեզ մոտ և հաղթանակներ ակնկալել Տիրոջից, ամեն, մենք չենք կարող անհնազանդության մեջ քայլել և հաղթանակներ ակնկալել Տիրոջից, օրհնություններ ակնկալել Տիրոջից, մենք չենք կարող մեղքեր, եթե Աստված ցույց է տալիս, պահել և հաղթանակներ ակնկալել Տիրոջից, ամեն,
Եկ Մարկոսի ավետարանը բացենք։ Վեցերորդ գլուխ։ Հալելույա։ Սիրելիս, գիտեմ, որ կան քարոզներ, որոնք որ ծանր են, որոնք որ դժվար են մարսվում, որոնք որ հաճելի չեն լսելիքին, մենք ավելի սովոր ենք, ավելի սիրում ենք քարոզներ, որտեղ որ լսում ենք, որ դու հաղթող ես, որ Աստված քեզ սիրում ա, որ քո մոտ ամեն ինչ սուպեր ա։ Իհարկե երբեմն պետք ա այդ քարոզները, պետք ա այդ քաջալերությունները, բայց նաև մեզ պետք ա պատգամ Տիրոջից, որը որ մեզ ուղում ա, որը որ մեզ մաքրում ա, որը որ մեզ սրբում ա, ամեն, կան բաներ, որոնք դժվար են մարսվում, բայց հաստատ սա օգուտ ա բերելու քո կյանքի մեջ, հաստատ եթե դու վերցնես և ընդունես, հաստատ դու պիտի փոփոխություն տեսնես քո կյանքի մեջ։ Մարկոսի 6-ի 12-ը եկեք կարդանք։ Հիսուսը երբ որ ուղարկեց աշակերտներին 2-2 ծառայության եւ այստեղ այդ պատմությունն ա, եւ նրանք դուրս եկան, քարոզում էին, որ ապաշխարեն, եւ շատ դևեր էին հանում, եւ շատ հիվանդներին յուղով օծում էին եւ նրանց բժշկում էին։ Ամեն։ Տեսեք, առանցին բանը, որ տեսնում ենք, ասում ա, եւ նրանք դուրս եկան, քարոզում էին, որ ապաշխարեն, երբ որ Հիսուսը աշակերտներին ուղարկեց, Հիսուսն ինքն էր նրանց տվել այդ պատգամը, ասեց, քարոզեք ապաշխարություն։ Սիրելիներ, շատ կարևոր ա, որպիսի եկեղեցին քարոզի ապաշխարություն։ Եթե եկեղեցում չի քարոզվում ապաշխարություն, մի բան, մի շատ կարևոր բան են չի, որովհետև մենք տեսնում ենք ամբողջ նոր կտակարանի մեջ, որ շեշտվում ա, քարոզվում էր ապաշխարություն, երբ որ ես պատգամը պատրաստում էի ուղակի, երբ որ արդեն ուշադրություն էի դարձնում այս թեմային, ես տեսա, հայտնաբերեցի, որ գործ կարակելոց գրքում, որտեղ որ պատմվում ա առաքյալների գործերը, բազմաթիվ անգամներ շեշտվում ա, որ առաքյալները քարոզում էին ապաշխարություն, առաքյալները քարոզում էին ապաշխարել, ապաշխարություն էին անընդհատ սա շեշտվում ա, սիրելիներ, ես այդքան ուշադիր չէ եղել, բայց երբ որ այս թեման պատրաստում էի, ես հայտնաբերեցի, որ շեշտը դրված էր ապաշխարության վրա։ Եվ այսօրվա եկեղեցին նույնպես Աստծո ավետարանի ուղերձը չի փոխվել, ավետարանը չի փոխվել, սիրելիներ, եւ Աստծո կամքը չի փոխվել, ամեն, Հիսուս Քրիստոսը նույնն ա, երեկ, այսօր եւ հավիտյան, այսօր նույնպես Աստված պատվիրում ա քարոզել ապաշխարություն, որովհետեւ ապաշխարությունն ա մարդուն փրկում կորստից, ապաշխարությունն ա մարդուն փրկում մահից, դժոխքից, սիրելիներ, ապաշխարությունն ա երկինքը բացում մարդու համար, եւ ապաշխարության այս ավետարանի մեջ կա մեծ զորություն, երբ որ եկեղեցին դադարում ա ապաշխարություն քարոզել, նա կորցնում ա իր զորությունը, նա դադարում ա պտուղներ տեսնել, նա դադարում ա փրկված հոգիներ տեսնել։ Դրա համար մենք կանչված ենք եւ մենք ապաշխարելու եւ կանչված ենք քարոզելու ապաշխարություն։ Հիսուս ասում աշակերտներին ուղարկեց եւ նրանց ասեց, քարոզեք ապաշխարություն։ Եվ ինչ տեղի ունեցավ։ Հենց այնպես չէր, սիրելիներ, Հիսուսն ասում էր ապաշխարեք, որովհետև երկնքի արքայությունը մոտեցել է, երկնքի արքայությունը կապում էր ապաշխարության հետ, եւ հիմա կտեսնենք ինչի համար էր ասում սա։ Երկնքի արքայությունը կապված է ապաշխարության հետ, տեսեք ինչ է ասում։ Եվ նրանք դուրս եկան, քարոզում էին, որ ապաշխարեն, եւ շատ դևեր էին հանում, եւ շատ հիվանդներին յուղով օծում էին եւ նրանց բժշկում։ Սիրելիներ, ապաշխարությունը բերում ա երկնքի արքայությունը, ապաշխարությունը խիստ ուղիղ կապված ա երկնքի արքայության հետ։ Ինչ ա երկնքի արքայությունը, ինչ ա երկնքի արքայությունը, երկնքի արքայությունը դա երկինքը չի միայն, դա ֆիզիկական մի բան չի, երկնքի արքայությունը դա հոգևոր մի տիրույթ ա,
որտեղ որ Աստված իշխում է։ Ամեն։ Դրա համար Հիսուսն ասում էր, երկնքի արքայությունը ձեր ներսում է։ Երկնքի արքայությունը ձեր մեջ է։ Հայրմերի մեջ մենք ասում ենք, թող գա քո արքայությունը։ Ամեն։ Երկ այդ Աստծո արքայությունը, դա այն ոլորտն է, այն տիրույթն է, որտեղ որ Աստված իշխում է։ Ամեն։ Եվ տեսեք, որտեղ որ Աստված իշխում է, սիրելիներ, երբ որ Աստված գալիս է իր արքայությունով, Սատանայի արքայությունը ստիպված է լինում հեռանալու։ Երբ որ Աստված գալիս է իր արքայությունով, ջախջախում է Սատանայի գործերը, Սատանայի արքայությունը, ամեն։ Որն է Սատանայի արքայությունը, դա հիվանդությունը, անեծքը, մահը, կորուստը, կապանքները, սուքը, այդ ամեն բոլոր բաները Սատանայի արքայությունն է։ Եվ դրա համար ասում են, նրանք քարոզում էին ապաշխարություն, և երկնքի արքայությունը եկավ այդ մարդկանց վրա, և դևերը սկսեցին գնալ, և հիվանդները բժշկվել, որովհետև Աստծո արքայությունն էր եկել։ Եվ որ Աստծո արքայությունը գալիս է քո կյանքի մեջ, իմ կյանքի մեջ, Աստված սկսում է իշխել, սիրելիներ։ Ամեն։ Աստված բերում է իր ժառանգությունը մեր կյանքի մեջ։ Աստված բերում է իր զորությունը մեր կյանքի մեջ։ Տեսեք ինչ է, Ռոմեացիս թղթում ասվում է, որ երկնքի արքայությունը ուտելիք և խմելիք չի, այլ արդարություն, խաղաղություն և ուրախություն Սուրբ Հոգով։ Երբ որ գալիս է երկնքի արքայությունը, Աստված գալիս է մեզ արդարացնելու մեր մեղքերից, արդարություն, երբ որ գալիս է երկնքի արքայությունը, տիրոջ խաղաղությունն է գալիս մեր կյանքերի մեջ, ամեն, Սատանայի բերած բոլոր փոթորիկների դեմ, երբ որ գալիս է տիրոջ արքայությունը, Աստծո ուրախությունն է գալիս մեր կյանքերի մեջ, Սատանայի ամեն սքերի և տխրությունների դեմ, տիրոջ զորությունն է գալիս, մի ուրիշ տեղ ասում է, որ արքայությունը միայն խոսքով չի, այլ զորությունով է, տիրոջ արքայությունը, նրա զորությունն է բերում մեր կյանքերի մեջ, դա այն տիրույթն է, որտեղ որ Աստված իշխում է, որտեղ որ Աստված թագավորում է, ամեն, ինչի համար եմ սա ասում, որովհետև ապաշխարությունը բերում է երկնքի արքայությունը, տեսեք, հենց այնպես չէր, որ Հիսուսն ասեց, ապաշխարեք և որովհետև մոտեցել է արքայությունը, ամեն, ապաշխարեք, որովհետև մոտեցել է արքայությունը։ Հիսուսն ասում էր, ես այս բոլոր գործերը անում եմ, որովհետև արքայությունը եկել է ձեզ վրա։ Եվ որ Աստծո արքայությունը գալիս է, սիրելիներ, Սատանան փախնում է, խավարը փախնում է, նրա գործերը քանդվում են, մարդու որդին եկավ, որ Սատանայի գործերը քանդի։ Ամեն։ Եվ ապաշխարությունը Աստծո արքայությունն է բերում մեր կյանքերի մեջ։ Եթե իրապես մենք ուզում ենք Աստծո արքայությունը գա մեր կյանքերի մեջ և Աստված սկսի իշխել և տիրել մեր կյանքի բոլոր ոլորտների մեջ, մենք պիտի միգուցե որոշ բաներում ապաշխարենք։ Ամեն։ Հալելույա։ Եկեք նորից վերադառնանք այս հայտնության գրքին, սիրելիներ, որ կարդացինք, և շարունակությունը նույնպես տեսնենք։ Տեսնենք նույնպես շարունակությունը։ Այստեղ Հիսուսը մի հետաքրքիր մի բան ասում, տասնիններորդ խոսքում, ես, որոնց որ սիրում եմ, հանդիմանում եմ և խրատում եմ, ուրեմն ջանք արա և ապաշխարիր։ Տեսեք, կուզեմ մի քիչ կանգ առնենք այս խոսքի վրա, ես, որոնց որ սիրում եմ, խրատում եմ և հանդիմանում եմ, ուրեմն ջանք արա, այսինքն լսիր իմ խրատը և իմ հանդիմանությունը ընդունիր և ապաշխարիր։ Եվ հաջորդ խոսքը ասում է,
Տեսեք ինչ ասում 20-րդ խոսքը. Ահա ես դրան առաջին կանգնած եմ եւ թակում եմ։ Եթե մեկը լսի իմ ձայնը եւ դուռը բանա, կմտնեմ նրա մոտ եւ ընթրիկ կանեմ նրա հետ եւ նա էլ ինձ հետ։ Սիրելիներ, այս խոսքը հաճախակի մենք ասում ենք, երբ որ անհավատներին ենք Աստծո խոսք հարոզում, բայց այստեղ Հիսուսն այս խոսքը ասում է եկեղեցուն, այս խոսքը Հիսուսն ասում է մեզ, այսինքն ես ասում եմ, որին սիրում եմ նրան, խրատում հանդիմանում եմ ջանքարայով աշխարհի, եւ ես դրան սրտի դրան մոտ կանգնած թակում եմ, այսինքն եթե դու լսես իմ ապաշխարության կոչը քեզ, եթե դու ընդունես իմ հանդիմանությունն ու խրատը, ես կմտնեմ քո սրտի մեջ եւ ընթրիկ կանեմ քեզ հետ եւ դու ինձ հետ, այսինքն ես կբերեմ իմ արքայությունը նորից, ես կբերեմ իմ կերակուրները քեզ մոտ, ես կբերեմ իմ ժառանգությունը քեզ մոտ, ես կբերեմ երկնքի բաները քո կյանքի մեջ եւ ընթրիկ կանեմ քեզ հետ, կբաժնեկցեմ քեզ դրանցով, կբաժնեկցեմ քեզ երկնքի օրտություններով, հոգևոր կերակրերով, ընթրիկ կանեմ քեզ հետ եւ դու ել ինձ հետ։ Որոնց որ սիրում եմ, հանդիմանում եմ։ Սիրելիներ, Դավիթի Եվ Սավուղի օրինակին եկեք մի պահ նայենք։ Երբ որ Սավուղը գնաց եւ անհնազանդ եղավ Աստծուն, Աստված ասներ կգնաս Ամաղեկի այդ ցեղը նրանց կոտորեք, իրենց կենթանիներով ամեն ինչով հանդերձ, եւ գիտենք որ Սավուղը գնաց կոտորեց, բայց կենթանիներին բերեց, թագավորին էլ բերեց, այսինքն հնազանդ չեղավ Աստծո ձայնին։ Եվ հետարքիրա, երբ որ Մարգարեն եկավ եւ հանդիմանեց Սավուղին, ասելով որ դու տիրոջ խոսքին անհնազանդ եղար, դու տիրոջ խոսքը չկատարեցիր, մենք տեսնում ենք որ Սավուղը սկսեց արդարանալ։ Ոնց թե ես կատարեցի Աստծո խոսքին, ոնց որ Աստված ինձ ասել էր արեցի, եւ Մարգարեն ասում է, բայց ի՞նչ են այն ոչխարների ձայնը, որ հեռվից լսվում է։ Եվ դրանից հետո անգամ Մարգարեին ասում է՝ «Լավ, արի», ասում է։ Մարգարեին նրան ասում է՝ «Տերը քեզ մերժել է»։ Իսկ Սավուղը ասում է՝ «Լավ, արի, գոնե մարդկանց առաջ ինձ պատիվ տու»։ Կարծես ասում է՝ «Ոչինչ, որ Տերը քեզ մերժել է, Տերը ինձ մերժել է, գոնե մարդկանց առաջ արի ինձ պատիվ տու եւ մի ցածրացրու»։ Այսինքն տեսնում ենք նրա արձագանքը, սիրելիներ, որ ապաշխարություն չեղավ, երբ որ լսեց Մարգարեի Աստծո հանդիմանությունը, հանդիմանության ձայնը, երբ որ եկավ նրան, ապաշխարություն չգտնվեց նրա սրտում։ Ի տարբերություն Դավիթին, սիրելիներ, երբ որ Դավիթը մեղք կգործեց եւ երբ որ Մարգարեն եկավ Դավիթին հանդիմանելու, երբ որ Մարգարեն եկավ Դավիթին հանդիմանելու, մենք տեսնում ենք, որ Դավիթը ընկավ տիրոջ առաջ, ընկավ իր երեսի վրա Աստծո առաջ եւ խոստովանեց տիրոջը։ Մենք տեսնում ենք Դավիթը սաղմոսների մեջ իր խոստովանությունն է բերում Աստծո առաջ եւ խոնարեցնում է իր անձը, ակնկալում է տիրոջ շնորհքը, ակնկալում է տիրոջ ողորմությունը։ Եվ տեսնում ենք, սիրելիներ, այս երկու թագավորների տարբերությունը։ Մեկը, որ ապստամբեց, մեկը, որ մերժեց Աստծո հանդիմանությունը, Աստծո խրատը, եւ մեկը, որ ընդունեց, խոնարհվեց, ապաշխարեց, գիտակցեց, խոստովանեց։ Եվ նաեւ տեսնում ենք այս երկուսի հետագան, տեսնում ենք հետևանքը, սիրելիներ, Սավուղը, որ մերժեց հանդիմանությունն ու խրատը տիրոջ, մենք տեսնում ենք, որ նա խղճալի ավարտ ունեցավ, ողորմելի ավարտ ունեցավ, նրա թագավորությունը իր ձեռքից վերցվեց, թշնամիները եկան նրան սպանեցին, նրա որդիք սպանվեցին, գնաց վերջում կախարդների մոտ, այսպես խառնաշփոթը եկավ նրա կյանքի մեջ, բայց Դավիթը իհարկե տեսավ ցավեր, իհարկե տեսավ դժվարություններ, բայց Աստծո փառքը նրանից չէր հեռանում։ Դա
Դավիթը Աստված օրհնեց նրա սերունդները, Աստված խոստում տվեց նրա սերունդների համար, Քրիստոս ինքը ծնվեց Դավթի սերունդից, սիրելիներ, Աստված պահեց թագավորության աթոռին Դավիթի սերունդից ամեն ժամանակ։ Ինչի համար, որովհետև այս մարդը մեկ անգամ ընդունեց Աստծո խրատն ու հանդիմանությունը, խոնարեցրեց իր անձը։ Շատ կարևոր է, որպիսի ես ու դու հանդիմանություն և խրատ ընդունող լինենք, ամեն։ Եվ որ դու ապաշխարող սիրտ ես ունենում Աստծո առաջ, դու կարողանում ես ընդունել հանդիմանությունն ու խրատը։ Եվ որ Աստված սիրելիս քեզ խրատում և հանդիմանում է, և տեսնում ենք Հիսուսն ասում է, ես որոնց որ սիրում եմ, նրանց հանդիմանում եմ, ճշմարիտ սերը հանդիմանում է, ամեն։ Առակած ասում է, կեղծավորի համբույրները շատ են, այդ սիրելիներ ճշմարիտ սերը հանդիմանում է, որովհետև կեղծավորին նրա հոգը չի քո սխալները, որոնց պատճառով դու վաղը պիտի դժվարություն քաշես, վաղը պիտի կորուստներ ունենաս, նա կարող է շատացնի իր համբույրները, բայց ճշմարիտ սերը, Աստծո սերը հանդիմանում է և խրատում է, որպիսի բժշկություն գա մեր կյանքերի մեջ, որպիսի տիրոջ նորոգությունը գա, որպիսի տիրոջ օրհնությունները գան, որպիսի Աստված երկինքը կարողանա բացի, ամեն։ Եվ Տերն ուզում է, որպիսի ես ու դու ունենանք այս ապաշխարող սիրտը, սիրելիս, Աստված ուզում է, որպիսի մենք լսող լինենք, ընդունող լինենք խրատն ու հանդիմանությունը։ Հիսուսն ասում է, ընդունիր, ջանք արա, բաց սիրտդ իմ խրատին, իմ հանդիմանությանը, որպիսի ես մտնեմ և երկնային օրհնությունները բերեմ և ընթրիք անեմ քեզ հետ։ Մենք տեսնում ենք Նինվե քաղաքը նույնպես, որ Աստված իր չարության պատճառով Աստծո բարկությունը պիտի գար այդ քաղաքի վրա, բայց մինչև որ Աստված իր պատիժը կբերեր, ուղարկեց մարգարեին, Հովնանին և ասեց, գնա և քարոզի ապաշխարություն այդ քաղաքին։ Եվ որ Հովնանը եկավ և ապաշխարություն քարոզեց, գրված է, որ այդ քաղաքի թագավորը քուրծ ու մոխիր հագավ և ամբողջ երկրին, ամբողջ քաղաքին հրամայեց քուրծ ու մոխիր ակնել, ծոմապահություն, անգամ կենդանիներին ծոմապահություն հայտարարեցին, կենդանիներին կերակուր չտվեցին, սիրելներ, և Աստված բժշկեց այդ երկիրը, Աստծո բժշկությունը եկավ այդ երկրի վրա, Աստված հետ դարձավ իր բարկությունից, Աստված փոխեց իր որոշումները, փոխեց իր կամքը, և անգամ Հիսուսը իր քարոզներից մեկի մեջ հիշեցնում է ժողովրդին որպես օրինակ Նինվեի ապաշխարությունը։ Առակացքից մի տեղ կարդանք տասերորդ գլխից, տասնյոթ խոսքը, խրատ պահելը ճանապարհ է դեպի կյանքը, բայց հանդիմանությունը ձգողը մոլորվում է։ Խրատ պահելը, այսինքն խրատ ընդունողը, նրան ճանապարհ է բացվում դեպի կյանքը, բայց հանդիմանությունը ձգողը, այսինքն հանդիմանությունը չլսողը, թողողը, անարգողը մոլորվում է, կորսվում է։ Եվ մի ուրիշ տեղ Սաղմոսից եկեք կարդանք, 141 Սաղմոսում է գրված այս խոսքը, 5-րդ խոսք, 141 Սաղմոսի 5-րդ խոսքը, արդարը թող խրատի ինձ, նա քաղցրություն է, և թող հանդիմանի ինձ, նա գլխի յուղ է։
Իմ գլուխը չի մերժի, որովհետև իմ աղոթքը լինում է նրանց չարագործությունների ժամանակին է։ Տեսեք, ասում է, արդարը Դավթի սաղմոսնա, այդ նույն Դավթի, որը որ ընդունեց Մարգարեի հանդիմանությունը։ Տեսեք, Դավիթը ասում է, արդարը թող խրատի ինձ, նա քաղցրություն է, և թող հանդիմանի ինձ, նա գլխի յուղ է։ Ամեն, ամեն, սիրելիներ, մենք պետք է արթուն լինենք և լսենք Տիրոջ հանդիմանությունը։ Ամեն, մենք պետք է արթուն լինենք, սիրելիներ, մենք պետք է բաց լինենք, որովհետև ճշմարիտ խրատը և հանդիմանությունը, այն խրատը և այն հանդիմանությունը, որը որ Աստծո հոգուց է, նա գալիս է բժշկելու, նա գալիս է բարձրացնելու, նա գալիս է նորոգելու, նա գալիս է մեր կուրությունը բժշկելու, սիրելիներ, նա գալիս է շտկելու, նա գալիս է մեզ կյանքի ճանապարհին դնելու նորից։ Ամեն։ Արդարը թող խրատի ինձ, նա քաղցրություն է։ Տեսեք, Դավիթը խրատը քաղցրություն էր համարում, գլխի յուղ, օծություն էր համարում հանդիմանությունը։ Այսօր, սիրելիներ, մեր օրերում ընդհանրապես խրատն ու հանդիմանությունը ընդունված չի, որտեղ բոլորը իրենց կարծում են գիտուն, բոլորը իրենց կարծում են ամենակարող, ամեն բան իմացող, և խրատն ու հանդիմանություն ընդունող չկա մեր օրերի մեջ ընդհանուր առումով։ Բայց Աստծո խոսքը ասում է, որ արդարի հանդիմանությունը քաղցրություն է, գլխի համար յուղ է։ Ամեն, հոգու հանդիմանությունը, սիրելիներ, օրհնություն է։ Զրա համար մենք պիտի ունենանք ապաշխարող սիրտ, մենք պիտի ունենանք բաց սիրտ Տիրոջ համար, բաց սիրտ Աստծո խրատների համար, Աստծո հանդիմանության համար։ Եվ ինչպես է Աստված, սիրելիներ, ինչպես է Տիրոջ խրատը գալի մեր կյանքերի մեջ։ Իհարկե Սուրբ Հոգին, որ բնակվում է մեր մեջ, Սուրբ Հոգին խոսում է մեզ։ Ամեն, Սուրբ Հոգին ամեն մեկից ցույց է տալիս, հատկապես երբ որ մենք մեր ականջը բացում ենք Սուրբ Հոգուն, Սուրբ Հոգին մեզ խրատում է, Սուրբ Հոգին հանդիմանում է, Սուրբ Հոգին ցույց է տալիս, և բժշկություն է բերում։ Աստծո խոսքը նույնպես, սիրելիներ, հաճախակի երբ որ մենք կարդում ենք Տիրոջ խոսքը, կամ երբ որ մենք լսում ենք Աստծո խոսքը, Տիրոջ խոսքը ինքն է մեզ խրատում, ամեն։ Շատերիս մոտ եղած կլինի, որ մենք խրատվել ենք Աստծո խոսքից, որ մենք հանդիմանվել ենք, և սա քաղցր է եղել մեզ համար, սա բժշկություն է եղել մեզ համար։ Հանդիմանությունը նաև կարող է գալ Աստծո մարդու միջոցով, ամեն, առաջնորդի, հովվի միջոցով, սիրելիներ, Դավիթին Աստված հանդիմանեց ու խրատեց Մարգարեի միջոցով։ Այնպես որ մենք չպետք է սահմանափակենք Աստծուն։ Երբ որ ես ու դու ունենում ենք ապաշխարող սիրտ, Աստված գիտի ինչպես խրատի, ինչպես հանդիմանի, ամեն։ Եվ ընդհանրապես, սիրելիներ, Աստված սովորական մարդու միջոցով կարա քեզ խրատի ու հանդիմանի։ Մարգարեին անգամ էշի բերանով Աստված խրատեց ու հանդիմանեց, էշը սկսեց խոսել։ Հիսուսն ասում էր, եթե սրանք լռեն, քարերը պիտի աղաղակեն։ Ամեն, հալելույա։ Եթե դու ունես լսող սիրտ, Աստված կդնի քո կողքը մարդիկ, Սուրբ Հոգին ինքը կհանդիմանի, կխրատի, իր խոսքից Աստված քո կողքը մարդիկ կդնի, որոնք որ Տիրոջ հոգուց կխրատեն ու կհանդիմանեն քո բժշկության համար։ Հիմա տեսեք, սիրելիներ, այս բանն էլ կուզեմ, որ գիտենանք, ճշմարիտ հոգու հանդիմանությունը, երբ որ նա գալիս է մարդու կողմից, ամեն, ես ասացի, որ կարա լինի Սուրբ Հոգուց, կարա լինի Աստծո խոսքից, կարա լինի մարդու միջոցով, և երբ որ հանդիմանությունը Աստծո հոգուց է, երբ որ դա ճշմարիտ հանդիմանություն ու խրատ է, և դա գալիս է ոչ
ուղիղ հոգուց եւ ոչ խոսքից այլ մարդուց, դա պետք է լինի հանդիմանողի կողմանե առանց անձնական շահերի։ Ամեն։ Սրա մեջ էլ մենք պետք է զգուշ լինենք, առանց անձնական շահերի, առանց հանդիմանողի բարկությունը դրսևորելու։ Ամեն։ Ես կարող եմ հանդիմանել ինչ-որ մեկին, բայց դա լինի իմ անձնական շահերից ելնելով, դա լինի իմ բարկությունը դրսևորելու։ Երբ որ այս բանից է բխում հանդիմանությունը, հանդիմանությունը կարող է նսեմացնել սիրելիներ, բայց տեսեք, հանդիմանությունը բնավ նսեմացում չի։ Տիրոջ հանդիմանությունը բխում է սիրուց, ամեն։ Տեսեք, Հիսուսն ասում է, ես որին, որ սիրում եմ, նրան հանդիմանում եմ։ Այսինքն հանդիմանությունը բխում է սիրուց միայն։ Երբ որ Հիսուսն ասում է Մատթեոսի ավետարանում, ասում է, երբ որ քո եղբայրը քո դեմ մեղանչում է, գնա նրան հանդիմանիր, եթե լսեց շահեցիր նրան, մենք շեշտը պիտի դնենք շահելու վրա։ Այսինքն քո հանդիմանության նպատակը պիտի լինի նրան շահելը, ոչ թե նսեմացնելը, ոչ թե քո բարկությունը թափել նրա վրա, ոչ թե քո անձնական շահերը, այլ նրան շահելը, նրան բժշկելը, նրան նորոգելը։ Սա է հոգու հանդիմանությունը։ Աստծո հանդիմանությունն ու խրատը սիրելիս անպայման բժշկում է, անգամ Սուրբ Հոգին։ Երբ որ քո մեջ Սուրբ Հոգին քեզ հանդիմանում է, դու քեզ երբեք նսեմացված չես զգում։ Դու կարող ա տրտմես, կարող ա լացես, կարող ա զղճաս, բայց դու քեզ նսեմացված չես զգում, այլ Աստծո հանդիմանությունը բժշկում և բարձրացնում ա։ Ամեն։ Հալելույա։ Թող որ սիրելիներ մենք ապաշխարող սիրտ ունենանք Աստծո առաջ։ Աստված ուզում ա, որպիսի ապաշխարող սիրտ ունենանք, ամեն ժամանակ ապաշխարող սրտի դիրք ունենանք։ Ամեն։ Որովհետև գիտես, Սուրբ Հոգին հաճախակի, երբ որ մեկ անգամ, երկու անգամ, երեք անգամ, ես չգիտեմ ում մոտ քանի անգամ, բայց Սուրբ Հոգին երբ որ հանդիմանում ա որոշ անգամներ, մեկ անգամ կօգտագործի մարդուն, մեկ անգամ խոսքը, մեկ անգամ իրավիճակ, մեկ անգամ տարբեր ձևեր, բայց երբ որ մենք մեր սրտերը խստացնում ենք, Սուրբ Հոգին լռում ա հանդիմանությունից։ Սուրբ Հոգու հանդիմանությունն ու խրատը լռում ա մեր կյանքերի մեջ։ Եվ սա շատ վտանգավոր ա։ Շատ վտանգավոր ա, երբ որ Սուրբ Հոգու խրատը և հանդիմանությունը լռում ա մեր կյանքերի մեջ։ Պողոս առաքյալը գրում ա որոշ մարդկանց մասին, ասում ա նրանց խշմտանքը վառված ա։ Այսինքն, էլ չի գործում խշմտանքը։ Եվ սա ամենավտանգավոր բանն ա մարդու կյանքի մեջ։ Թող որ սիրելիներ Աստված օգնական լինի մեզ, որպիսի մենք լսող լինենք տիրոջ խրատը և հանդիմանությունը, ամեն, որպիսի մենք խոնարհվող լինենք Աստծո առաջ։ Աստծո խոսքը ասում է, հնազանդությունը ամեն զոհերից ավելի լավ ա։ Հիսուսը փարիսեցիներին, երբ որ հանդիմանում էր, ասում էր, շատ գործեր եք անում և լավ եք անում, որ անում եք, բայց հնազանդ չեք տիրոջը, Աստծո սերը մոռացել եք, Աստծո ողորմությունը մոռացել եք, ասում էր, այս ամեն բաները արեք, ասում էր, սա արեք առաջին հերթին և մնացածն էլ մի թողեք։ Սիրելիներ, Աստված կարևորում ա ավելի մեր հնազանդությունը, մեր ապաշխարող սիրտը, մեր խոնար սիրտը իր առջև, շատ տարբեր մնացած բաներից ավելի կարևոր ա տիրոջ համար։ Ամեն։ Եկեք կանգնենք ոտքի։
Եկեք լինենք մարդիկ, ովքեր որ չեն անարգում տիրոջ խրատը, ովքեր որ չեն փակում ականջները Աստծո ձայնին։ Ամեն։ Եվ սիրելիներ, Աստծո օրդնությունները կդրսևորվեն մեր կյանքերի մեջ։ Ապաշխարությունը ճեղքում ա բերում, ապաշխարությունը օրդություններն ա տիրոջ բերում։ Եկեք լինենք մարդիկ, եկեք լինենք եկեղեցի, որտեղ որ կլինի ապաշխարության հոգի։ Ամեն։ Հալելույա, թող տիրոջ ապաշխարության հոգին գա այս եկեղեցու վրա, ամեն մեկիս կյանքերի վրա, որպիսի սիրելիներ, երկինքը բաց լինի, որպիսի Աստծո արքայությունը մեր մեջ զորավոր կերպով լինի։ Հալելույա, հալելույա։ Ո փառք ենք տալիս քեզ երկնային Հայր, փառք ենք տալիս քեզ Տեր, օրհնում ենք քո անունը, շնորհակալ ենք Տեր, շնորհակալ ենք Տեր, որ դու Տեր իմ Աստված շարունակում ես ապաշխարության ուղերձը և ապաշխարության շնորհիվ քո արքայությունն ես բերում մարդկանց կյանքերի մեջ, քո զավակների կյանքերի մեջ, եկեղեցիների մեջ, քաղաքների մեջ, Տեր, հալելույա, Տեր իմ Աստված, շնորհակալ ենք, որ մեզ էլ նույնպես ուղում ես ապաշխարության ուղերձը, Տեր, հալելույա, ես աղոթում եմ, Տեր իմ Աստված, Հիսուս Քրիստոսի անունով, որպիսի Տեր մեր սրտերը փափկեցնես քո առաջ, Տեր իմ Աստված, որպիսի մեր սրտերը դարձնես դեպի քեզ, Տեր իմ Աստված, որպիսի մենք լինենք ամեն ժամանակ ապաշխարության այս դիրքի մեջ, ապաշխարության պրոցեսի և ընթացքի մեջ, Տեր, որպիսի մեր սրտերը խստացած չլինեն, որպիսի մենք չլինենք խստապարանոց մի ժողովուրդ, այլ լսենք քո ձայնը, ընդունենք քո ձայնը, սիրենք քո խրատը և քո հանդիմանությունը, որը գալիս ա մեզ բժշկելու համար, որը գալիս ա մեզ բարձրացնելու, մեզ նորոգելու համար, Տեր իմ Աստված, խնդրում եմ Հայր, Հիսուս Քրիստոսի անունով, Տեր, այո, դեղ դիր մեր աչքերին, Տեր, և ամեն կուրությունը բժշկիր մեզանից, Տեր իմ Աստված, Հիսուս Քրիստոսի անունով, Հայր, խնդրում ենք, մենք չենք ուզում խապված վիճակի մեջ լինել, մենք չենք ուզում մոլորված վիճակի մեջ լինել, մենք չենք ուզում հոգևոր կուրության մեջ լինել, այլ Տեր իմ Աստված, մենք ուզում ենք, որ դեղ դնես մեր աչքերին, մենք ուզում ենք, որ քեզանով մեզ հարստացնես, Տեր, մենք ուզում ենք, որ գաս մեր սրտերի մեջ, ընթրիք անես մեզ հետ, և մենք էլ քեզ հետ, Տեր, հալելույա, Տեր, մենք մեր սրտերը բացում ենք քեզ, Սուրբ Հոգի, խնդրում ենք քեզ, Տեր, որպիսի օգնես ամեն մեկիս, Տեր, որպիսի օգնես ամեն մեկիս, Տեր, ունենալ այդ ապաշխարով սիրտը քո առաջը, Տեր, խնդրում ենք Հայր Հիսուսի անունով, Տեր, տուր մեզ ապաշխարող սիրտ, Տեր, տուր մեզ ապաշխարող սիրտ, Տեր իմ Աստված, հեռացրու, Տեր իմ Աստված, ամեն հպարտությունները, հեռացրու, Տեր իմ Աստված, այն ամենը, ինչ մեզ կխանգարի ապաշխարության դիրք ունենալուց, Տեր, ո կենթանի Հայր, խնդրում ենք քեզ, հալելույա, Տեր, բժշկիր, Տեր, նորոգիր, Տեր իմ Աստված, հպվիր մեր սրտերին, Տեր, հպվիր մեր սրտերին, Տեր, հպվիր մեր սրտերին, Տեր իմ Աստված, Հիսուս Քրիստոսի անունով խնդրում եմ քեզ, Տեր, հպվիր քո հոգու զորությունով, Տեր, հալելույա, Տեր, հալելույա, Տեր, ո հալելույա, Տեր, ո հալելույա, Տեր, մենք քո կարիք ունենք, Տեր, մենք քո կարիք ունենք, Տեր, մենք քո կարիք ունենք, Տեր, մենք քո անունն ենք կանչում, Տեր, մենք քո ներկայությունն ենք կանչում, Տեր, խնդրում ենք, որ այցելես, Տեր իմ Աստված, խնդրում ենք, որ խոսես, Տեր իմ Աստված, Հիսուսի անունով, Տեր, զորացրու, Տեր իմ Աստված, այն տեղերը, որտեղ որ ցույց ես տալիս, ցույց ես տվել, շտկելու, ուղելու, թողնելու, ապաշխարելու, զղջալու,
Տեր Հիսուսյանունով խնդրում եմ, որպիսի մենք ականջ տանք, որպիսի մենք խոնարվենք, որպիսի մենք հանձնվենք քեզ, ո կենթանի Աստված, հալելույա Տեր, հալելույա Տեր, հալելույա Տեր, մենք քո երկինքն ենք ուզում Տեր, մենք քո արքայությունն ենք ուզում Տեր, Հայր Հիսուսյանունով խնդրում ենք քեզ, հալելույա Տեր, հալելույա Տեր, հալելույա Տեր, ո հալելույա Տեր, հալելույա Տեր, հալելույա Տեր, հալելույա Տեր, հալելույա Տեր, կենթանի Աստված, այո Տեր, ինչպես Դավիթը կասեր Սաղմոսում Տեր, թող արդարը ինձ հանդիմանի, որովհետև դա քաղցրություն է ինձ համար և իմ գլխին յուղ, ո կենթանի Աստված, խնդրում եմ, որ ազատագրես մեզ, ամենագետ լինելու այդ մտքից, Տեր իմ Աստված, ամենակարող լինելու մտքից, մեր ամբարտավանություններից ու հպարտություններից, ազատագրիր մեզ, Տեր իմ Աստված, Հիսուս Քրիստոսի անունով Տեր, եւ այո, Տեր իմ Աստված, թող քո խրատն ու հանդիմանությունը միշտ լինի մեր կյանքերի մեջ Տեր, թող մեր կյանքերում լինեն մարդիկ, ովքեր որ կխրատեն եւ կհանդիմանեն մեզ, քո հոգուց դրդված Տեր իմ Աստված, քո հոգուց լցված Տեր իմ Աստված, եւ մենք մեր կյանքում կգա քո բժշկությունը, քո զորությունը, քո օրհնությունները Տեր իմ Աստված, Հիսուս Քրիստոսի անունով եմ խնդրում Տեր, որպիսի հեռացնես Տեր կեղծավոր համբույրները, այլ դու դնես մեր մեջ Տեր քո հանդիմանությունը, որ բժշկում է Տեր, Հիսուս Քրիստոսի անունով, ո շիքարամա շիքարալա մահանդա, սոքորաբաբա շիքերելա մահանդա, սոլեբ ռեքելեբ ո սոտորաբաբա շիա, ռեքելեմ ո սինդալա մականդարաբայա, հալելույա Տեր, ո ռաբաբա շիքարաբա սիա, հալելույա Տեր, ո հալելույա Տեր, պարքես, քո սիրո համար, որ ունես մեր հանդեպ Տեր, պարքես Տեր, պարքես Տեր, որ դու անգամ անբարշտի կորուստը չես ուզում, որքան առավել, որ քո զավակների կորուստը չես ուզում Տեր, ո կենթանի Աստված, եթե դու անբարշտի կորուստը չես ուզում, որքան առավել քո զավակների կորուստը չես ուզում Տեր, ո հալելույա Տեր, հալելույա Տեր, հալելույա Տեր, Սուրբ Հոգի Աստված, ո խոսիր մեր սրտերին Տեր, խոսիր մեր սրտերին Տեր, խոսիր մեր սրտերին Տեր, կենթանի Աստծո Հոգի, շնորհակալ ենք քո սիրո համար, որ քո սերը երբեք մեզ չի թողնում Տեր, որ քո սերը երբեք մեզ չի լքում Տեր, պարքես Տեր, պարքես Տեր, պարքես Տեր, պարքես Տեր, որ քո սերը մարդու սիրո նման չի, որ քո սերը հավիտենական է, որ քո սերը սուրբ է, որ քո սերը ճշմարիտ է, օրհնում ենք քո անունը Տեր, մեծարում ենք քեզ կենթանի Հայր, հալելույա Տեր, շնորհակալ ենք քո այն մեծ սիրո համար, որ ուղղված է դեպի մեզ Տեր, հալելույա Տեր, ոչ փառքը ու պատիվը քեզ ենք տալիս Հայր, Սուրբ Հոգի, շնորհակալ ենք այն ինչ որ դու անում ես հիմա, այն ինչ որ դու անում ես մեր սրտերում, այն ինչ որ դու խոսում ես մեր սրտերում, հալելույա, Սուրբ Հոգի, շնորհակալ եմ քեզ, շնորհակալ եմ քեզ Տեր, հալելույա Տեր, օրհնյալ լինի քո անունը, օրհնյալ լինի քո գործը, օրհնյալ լինի քո շարժը, օրհնյալ լինեն քո ծրագրերը, քո կամքը Տեր, քո խորհուրդները, հալելույա Տեր, հալելույա Տեր, հալելույա Տեր, պարք ենք տալիս քեզ Հայր, Հիսուս Քրիստոսի անունով, այո Տեր իմ Աստված, թուր մեզ ապաշխարող սիրտ
Եվ դուր մեզ նաև ապաշխարության ուղերձ Տեր իմ Աստված, որպես անհատ, որպես եկեղեցի, դուր մեզ ապաշխարության ուղերձ Տեր աշխարհի համար, ինչպես Տեր իմ Աստված դու ուղարկեցիր քո ծառաներին, քո աշակերտներին ապաշխարության ուղերձով Տեր, թող որ քո ժողովրդից չդադարի ապաշխարության ուղերձը, թող որ քո եկեղեցում հնչի ամեն ժամանակ ապաշխարության ուղերձը Տեր։ Հալելույա, փառք ենք տալիս քեզ, օրհնում ենք քեզ Տեր։ Հալելույա։